Ջոկը կատարում է իր նշանակված գործողություններին ըստ հաստատված գրաֆիկի, կատարում է իր գործողությունները մարտական հերթապահությունն է իրականացնում, խնդիրներ ընդհանրապես չկա, ինչն է լինում է մեր սպայերը մեր ընկերների պես մեր կողքն է լինում, առանձնապես ոչ մի բան չկա, ոչ մի լարվածություն, ամեն ինչ հանգիստ է սահմանին, կուզեմ, որ բոլորը հանգիստ լինեն, որովհետև զինվորները կատարում են իրենց պարտքը, ինչպես օրինակ ամեն մեկ իր ծնողի համար կկատարեր, նույն ձև բոլորի համար, բոլոր զինվորները այստեղ կանգնած են։ Ոչ մի միջադեպեր չեն եղել, ես արդեն երկար ժամանակ է դիրքի հավաքեմ, ոչ մի միջադեպ տեղի չի ունեցել, ամեն ինչ հանգիստ է։ Որքան ժամանակ վճարել եք։ Համարը 2 տարվա։ 2 տարվա։ Պիտի արդեն զորացել։ Հա։ Ինչ եք տանում բանակից ձեր հետ։ Բանակից մենակ ընկերներ, լավ հիշողություններ ու ավակ ընկերներ։ Ինչ տվեց բանակը ձեզ։ Ավելի կոփվեցինք։ Մնացածն էլ արդեն դիրքերում է հետաքրքիր անցնում, թե զորամասում։ Դիրքերում ավելի պարտավորված է զգում ծառայությունը կատարելիս։ Դրա համար դիրքերում ավելի շատ է ցանկությունը ծառայությունը անցկացնելու։ Մինչ ծառայություն գալը այնուամենայնիվ բանակի մասին որոշակի պատկերացում ունեք։ Այստեղ եւ ձեր պատկերացածը նույնն է, թե շատ տարբեր։ Չէ, ես ավելի դժվար եմ պատկերացնում, բայց ծառայությունը ավելի հանգիստ է, ավելի խաղաղ, քան մենակ մենք գիտենք կամ լսում ենք ստեղից ինձ։ Ցանկությունը ես մնաց բանակում ծառայությունը շարունակես։ Ծառայություն մնալու շարունակելու չէ, բայց եթե ինչ-որ մի դեպ, ինչ-որ մի բան լինի, հենց առաջինը կգամ այս սահմանի պահելու համար, այս կողմերը։ Որովհետև այստեղ եմ ծառայել դրա համար։ Որովհետև ստեղ եմ ծառայել, ստեղ ընդհանուր տարածքին ծանոթ եմ ու ընդհանուր իմ ավակ ընկերները ստեղ են, կուզեմ հենց առաջինը գամ իրանց օգնելու։